Իլի Սարգսյան 5-րդ ալիք, պարոն Փաշինյան, մեր խմբագրությունը որոշել էր ձեզ արցախցիների կողմից հարցեր ուղղել, սակայն Արցախում մեր թղթակցի հետ զրույցում մարդիկ հրաժարվել են ձեզ որևէ հարց տալ, թույլ տվեք չմեջ բերել նրանց։ Ձեզ երկու հարց ունի 44-օրյա պատերազմում զոհված Դավիթ Զաքարյանի հայրը, Աշոտ Զաքարյանը։ Մեջբերեմ, առաջինը, երբ, որ պահին, որ իրադարձությունից հետո հասկացաք, որ Արցախը Ադրբեջան է, եւ երկրորդ, ինչու էիք 2019-ի օգոստոսի 5-ին հայտարարում Արցախը Հայաստան է եւ վերջ, ինչի հիման վրա մեր տղաները Ադրբեջանում էին ծառայում, թե հայկական Արցախում։ Ну, այդ հարցը իհարկե կապված տղաների ծառայության հետ, քննարկվել է նաեւ աշխատանքային հանդիպումների ընթացքում եւ պիտի նաեւ արձանագրեմ, որ այդ որոշումը տղաների որտեղ ծառայելու վերաբերյալ դժբախտաբար թե բարեբախտաբար, այսինքն առանց երանգավորման, ես չեմ կայացրել։ Ինչ վերաբերվում է իմ նշած հայտարարությանը, ես քիչ առաջ նշեցի դրա մասին եւ հետեւյալն է իմ ասացի տրամաբանությունը, որ տեսեք, ասում են, որ այ Հայաստանը սենց բան պետք է հայտարարի, Հայաստանը սենց բան պետք է հայտարարի, եւ մենք երբեմն մեզ թվում է, թե որ այ Հայաստանը ինչ որ բան որ չի ստանում կամ չի ստացել, դա այն պատճառով է, որ ինքը չի հայտարարում, չի ուզում, չի ցանկանում դա ունենալ։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը ճանաչելու հետ կապված խնդրին, նախ Հայաստանի Հանրապետությունը միշտ էլ ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց դա միշտ չի, որ հայտարարվել եւ արձանագրվել է, եւ ըստ էության պիտի ասեմ, որ նախկինում էլ ասել եմ, ես ցավով արձանագրել եմ եւ արձանագրում եմ, որ ըստ էության աշխարհում չկա եւ չէլ եղել միջայլոց մի երկիր, որ Լեռնային Ղարաբաղը, այդ թվում 17, 18, 16, 13, 14 թվականներին չի ճանաչել Ադրբեջանի մաս։ Այլ բան, որ մենք այս իրողության հետ առերեսվել ենք, թե չէ, եւ որն է եղել մեր դիրքորոշումը։ Մենք ասել ենք, որ կապ չունի, որ ամբողջ աշխարհը այլ կերպ են գալում, մենք պետք է այլ կերպ վարվենք, ինչ որ փուլում ես էլ եմ գուցե այդպես արել այդ տրամաբանության մեջ, բայց ի վերջո իրականությունը եւ իրողությունները մեզ դնում են կոնկրետ իրավիճակի եւ կոնկրետ ընտրության առջև։ Եվ մեր խնդիրն այն է, մեր խնդիրը նաև այն է, որ մենք փորձենք ամեն ինչ անել, որպեսզի հետագայում, ապագայում մեր հարգարժան զինվորի, հարգարժան ծնողի կողմից այդպիսի հարցերի չարժանանանք։ Դուք նշում էիք, որ ձեր իշխանության քայլ առաջն է, այսպես ասած, Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր, այսպես հստակեցված թվի նշումը։ Արդյոք դա նշվելու է նաև խաղաղության պայմանագրում, եւ եթե ոչ, ապա մեզ ինչ էր տալիս այդ զուտ քաղաքական հայտարարությունը, որից հետո Ադրբեջանի նախագահը կարողանում է պնդել, որ դուք ըստ էության կրկնել եք իր հայտարարությունը, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ։ Գիտեք, ես ուզում եմ, որ մենք արձանագրենք հետևյալը, որ նախ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրագայում Կարակոմ հանդիպման ֆորմատում ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը Ալմաթի հռչակագրի հիման վրա, այսինքն ձեռք է բերվել պայմանավորվածություն, եւ 2023 թվականի մայիսի 14-ին էր, եթե չեմ սխալվում, մեր Եռակոմ հանդիպումը Բրյուսելում, Հայաստանը եւ Ադրբեջանը պայմանավորվել են
Եվրամիության խորհրդի նախագահի ներկայությամբ, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը 86,600 քառակուսի կիլոմետր և 29,800 քառակուսի կիլոմետր։ Եթե ձեր հարցն այն է, թե ինչու եմ ես համաձայնվել նման պայմանավորվածության, ըստ էության ոչ միայն հիմա, այլև ասուլիսի մեկնարկի պահից ես այդ հարցին եմ պատասխանում։